Երբին յուղը միաթրաշկ յուղ է, մեր արմատն է նա, մենք այս հողի վրա պինդ կարճված ենք։ Գյուղի հոգսերով ապրել, փոքրիկ հաջողություններից թևավորվել ու միշտ երազել է Արթուրը այստեղ գործ հիմնել, արտադրանք ստեղծել, Ելփին անունը տարածել հանրապետությունում ու նրա սահմաններից դուրս։ Ոչ միայն առաջինն էինք, այլ նաև այս 5 տարվա ընթացքում միակն ենք, որը զբաղվում է արտադրությամբ։ Գյուղում այլ արտադրություն չկա։ Հայկական ավանդական շարքից չանախ լորի եղեգնաձոր, հոլանդական տեսականուց գաուդա, պարմեզան, նաև եգիպտական պանիր արաբական համեմունքներով 5 տարի առաջ սկսելով մեկ տեսակի չանախից, հիմա արդեն համայն բազմազանությունը հասցրել են 11-ի ու շարունակելու են շարք դնլայնել։ Մեր ավանդական հպարտությունը դա մեր Ելփին տեսակի պանիրն է, ինքը ոչ լորի է, ոչ չանախ է, այլ պարզապես միքսն է։ Ու փորձում ենք անթատ շուկայում նորություններ ստեղծենք, անգամ անցած տարվանից ունենք գաուդայի հնեցված պանիրներ, գինիով, վիսկիով, կոնյակով, որը մեծ համբավ ունի։ Երկար տարիներ անասնապահությամբ են զբաղվել, կաթամթերման էին հանձնում տարբեր կազմակերպությունների, մինչև որոշեցին իրենց ստացած բարիքը հենց իրենք վերամշակեն։ Հիմա պահանջարկ ու ծավալները հասցրել են մի փուլի, երբ սեփական 125 գլուխ կենդանու կատն են օգտագործում, նաև գործակցում են 80-ից ավելի ֆերմերների հետ։ Օրական վերամշակում են 3-ից 3.5 տոննա։ Մինչև հասնում ենք Ջերբուկ, Վայք, Եղեգնաձոր, ընդունման կայաններ ենք տեղադրել տարբեր հատվածներում, տարբեր գյուղերում, կաթը հավաքվում է, ստուգվում է։ 2018-ին գործը սկսեցին փոքր տարածքում սահմանափակ արտադրական գույքով, զարգացման տեմպի մեջ մտան ընդամենը 1 տարուց, երբ ներդրումային փաթեթ կազմեցին, մասնակցեցին համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրին և որպես հաղթող ստացան դրամաշ նոր 25 միլիոն դրամ։ Նույնքան էլ ներդրեցին իրենք, արտադրական տարածքն ընդլայնեցին, վերազինվեցին անհրաժեշտ բոլոր սարքավորումներով։ Մինչև 19 թվականը, մինչև դիմելով ծրագրին, տարեկան մոտ 4-ից 5 տոննա պանիր ենք արտադրել։ Հասցրել ենք այն այսօրվա դրությամբ մինչև 60-ից 70 տոննա պանիրի։ 3 տարի է արդեն, որ արտադրածի մեծ մասն արտահանում են Ռուսաստան, թիմում ունեն 6 աշխատող, արտադրության ակտիվ սեզոնին օգնականները կրկնապատկվում են։ Արդեն սկսել են նոր սարքավորումներ գնել, որպեսզի մյուս տարվանից թթու կատնամթերք նաև արտադրեն, մածուն, կատնաշորթ, թվասեր, համտեսի սրահ են նաև կառուցել բացումը շուտով։ Որոշել ենք բացում անենք հուլիսի 14-ին, տուրիստներ ներգրավենք, ճանաչում ստանա Ելփինը ավելի մեծ և ավելի զարգացնենք մեր տնտեսությունը։ Գյուղի հյուրերին, զբոսաշրջիկներին կառաջարկեն իրենց պանիրները, Վայոց Դորյան գինիների շքեղ տեսականուն կծանոթացնեն նաև հայկական ավանդական ճաշացանկի չկրկնվող համերին։